Իրադարձությունների քրոնիկան է եթերում։ Վրաստանի վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլի նախաձեռնությամբ սոցիալապես անապահով երեխաների օգնությունը հուլիսի 1-ից կրկնապատկվում է աժմյան 50 լարի փոխարեն դառնալով 100 լարի։ Ավելանում է նաև օգնություն ստացող երեխաների թիվը։ Այս մասին կառավարության ղեկավարը նշել է երեխաների պաշտպանության միջազգային օրվա արդիվ տարածած իր շնորհավորական ուղերձում։ Բացի այդ, գոյություն ունեցող 100 000 միավորի փոխարեն 120 000 միավորից պակաս ունեցող ընտանիքներում ապրող երեխաները ևս կստանան 100 լարի օգնություն։ Այս որոշումը կվերաբերի ավելի քան 215 000 երեխայի։ Մեջբերում ենք վարչապետի ուղերձը։ Շնորհավորում եմ մեր փոքրիկներին երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ։ Մենք մի շարք քայլեր ենք ձեռնարկել երեխաների իրավունքները պաշտպանելու, նրանց առողջ կյանքի զարգացման և ինքնաիրացման համար հավասար պայմաններ ապահովելու համար։ Սակայն ցավոք, մենք դեռ հեռու ենք ցանկալի իրավիճակից։ Երեխաների շրջանում աղքատությունը դեռևս մնում է մարտահրավեր։ Խնդիրը հատկապես սուր է համաճարակային պայմաններում։ Երեխաների աղքատությունը նվազեցնելու համար մենք նպատակ ունենք կտրուկ բարելավել սոցիալական քաղաքականությունը։ Ըստ մեր որոշման, հուլիսի 1-ից սոցիալապես անապահով երեխաների օգնությունը կավելացվի 2 անգամ։ Այս ծրագիրը ֆինանսավորելու համար բյուջեից տարեկան կհատկացվի 145 միլիոն լարի, ասել է վարչապետ Իրակ Լիղարիբաշվիլին։